հետ կապված ես տվել եմ բարձաբանում, բայց նորից կրկնեմ մեր քաղաքացիների համար, որ այո, արտագրական պրոցեսների որոշակի հապաղում կա, ինչը նաև մատակարման ժամկետներն է մի փոքր հապաղեցնում, բայց հույս ունենք մի շաբաթ արդեն կստանանք երկրորդ դեղաչափը, և նորից պիտի շեշտեմ, որ ցուցումը առաջին և երկրորդ դեղաչափերի միջև պետք է լինի առնվազն 21 կամ 28 օր, նայած որ պատվաստանյութն է, և դրանից հետո կատարված դեղաչափերը որևէ արդյունավետության նվազման խնդիր չեն առաջացնում։ Ուստի որևէ խնդիր չկա, պետք է սպասել, երկրորդ դեղաչափը կստանանք, և մեր քաղաքացիները հանգիստ կերպով կստանան նաև դա։ Բայց պիտի նշեմ, որ AstraZeneca և չինական պատվաստանյութերը առկա են, բոլոր պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները համալրված են, և մեր քաղաքացիները հանգիստ կերպով կարող են դիմել։ 3 օրական արդեն 7000 անցել ենք պատվաստման ցուցանիշի, ինչը ցույց է տալիս, որ այո, քաղաքացիները շատ ավելի հակված են գնալ պատվաստվել։ Իհարկե ունենք, մենք հստակ կերպով մեր ուրեմն ստատիստիկ տվյալները վարում ենք, այո ունենք վարակման դեպքեր մի քանի տասնյակ, մենք եթե իրականացրել ենք 267,000 պատվաստում, դրա շրջանակներում մի քանի տասնյակ դեպքեր ունենք, որ քաղաքացիները վարակվել են, բայց նաև ունենք, որ շատ ավելի մեղմ է ընթացել հիվանդությունը նրանց մոտ, բայց ծաներ դեպքեր կարելի ասել չենք ունեցել, բայց պիտի նշեմ, որ այս դելտա շտամը իհարկե որոշակի փոփոխություններ է բերում, և թե վարակելության ավելի բարձր մակարդակ է ապահովում, և թե հիվանդացությունը ավելի ծանր ընթացքով է գնում։ Ամեն դեպքում վարակվելու ռիսկը պահպանվում է, բայց վարակվելու արդյունքում ծանր և ծայրեղ ծանր ընթացք տանելու ռիսկը շատ-շատ նվազ է։ Հոսպիտալացման ցուցանիշները, երբ որ դիտարկում ենք, տեսնում ենք, որ 99%-ը հոսպիտալացվածների դրանք չպատվաստված քաղաքացիներ են։